Բնավ Հայգազյանի հերթիրներու բլակլի մասին լսած եք։ Ոչ։ Ոչ, չեմ լսած։ Չեմ դե, հետ չեմ, իրաբետ չեմ լսած։ Ոչ։ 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 Հայգազյանի թերթիլուրի մասին չեմ լսած։ Չէ, չեմ լսած։ Լսել եմ, որ մեկը հտիր նշիները անց մահայ մնելու եւ Հայգազյանի ուսանես։ Այդ անցներ արդյոք, oh my god, այդ անցներ, այո, լսել եմ։ Ադե ինչան էին ադող գեցել այմ, ինչան էին ադող, երկու եղբայրներն էին, 600 մետր հանեցին, ինչան էին, չեմ իշեր վոլավ։ Այո, հերթիներու գսես տու սպան սարու խրազեն, չեմ կեր իչրազեն, մեկ սարուխը գիբրոս հասած է, իչև գիբրոս հասած է, adzոր վրա գեցուցած են, չեն սգաց որ շարնագեն, այո, լսած եմ, այո։ Լսած եմ, աստուտի մասին լսած եմ։ Այո, որ երիտասարդությունը ոնդերի աշակերտներն գրծել են առաջին անգամ, ասիկա 60-ական թվականներում գրլագոր, հա։ Այո, լսած եմ անանգվալը։ Առաջին կանոնով եղած եմ հրթիրի պանդորած, վերջինետ գետուցած են ստերեոտին։ Ադոնասի լսած եմ, այո։ 1965-64 այդ թվականում Իրենց ուսուցիչը ինչ էր անունը։ Մանուկյան։ Մելքոնյան, Մանուկյան։ Մանուկյան, շիդագ, այո։ Ասիկա Հայգազյան Մանուկյանն է։ Մանուկյանն է։ Մանուկյան։ Հայգազյանի հրթիռներու աղմուկը սկսած է համալսարանենես, որ այդ ադենը գոչվեր քոլեջ 60-ական թվականներուն, խումբ աշակերտներու հետ նախաձեռնությամբ իրենց ուսուցիչին պրոֆեսոր Մանուկ Մանուկյանի նախաձեռնությամբ եւ հսկողության լակ, ուրեմն պրոֆեսոր Մանուկ Մանուկյանը աշակերտներու մաթեմատիկսի եւ ֆիզիկսի ուսուցիչն է, այս նախաձեռնությունը ուներ գիտական եւ ակադեմիական բնույթ եւ ոչ մեկ ռազմական նպատակ։ Այդ տարիներուն 60-ական թվականներուն հատկանշական տարիներն էին դիեզերքի բացահայտության։ Ուրեմն լման երդասարտությունը ուներ այդ հետաքրքրությունը եւ բնականաբար մեր Հայգազյանի ուսանողները ունեին այդ հետաքրքրությունը հրթիռներու հանդեպ։ Եվ Լիբանանյան բանակը նախակապ ադշաբի օրով ուզած է իր ապահովական մտավախությամբ ինքնանմուտ գործե եւ մեր հետ գործակցի եւ ադադենը անունը փոխված է դեպի Լիբանանի հրթիռներու գազագերբություն կամ ագում։ Այո, այսօր ռոկետի հարցը ջրին հարցը չէ։ Այսինքն ան ճունենային է մեր բոլոր դակը եւ արվեստը ճունենային դիշմու իջվես հրթիռը իրարու գաֆի եւ այլն չեն կնորն է, բայց երբ որ հաջողվեցավ մեզի համար շատ մեծ ուրախություն էր։ Հայգազյանի նշանավոր հրթիռներու բադնության մասին լսած էի, երբ ուսանող էի Հայգազյանի մեջ 80-ական թվականներու սկիզբը, բայց ոչ մեկ մանրամասնություն։ Այդ ժամանակ փագի մեջ կար գդորմը հրթիռի նման բամը, ետքան հետացավ, եւ ուրեմն մենք գիտենք, որ ասպիսի իրականություն կա։ 2005 թվականին Հայգազյան համալսարանի 50-ամյակի արիթով ուզեցի հիշեցնել Հայգազյանի հրթիռներու մասին։ Ուրեմն տեսանք, որ գա անցմը ժեներալը զինվորական դիպանյան փանագեն հանգստյան գոչված Յոսեֆ Վեհբե եւ հրավիրեցինք զինք։ Եվ Հայգազյանի հիմնադիրներու դոնի արիթով ծաղե գոմդվինք ծաղե փունչմդվինք իրեն եւ հիշեցինք հրթիռը եւ մեզի բացմեց մի քանի թրվակ։ Նույն օրը Լիբանանի լրատվական միջոցներու սենդիկայի բեդը Մուհամմադ Բալբակի ելավ փեմեն մեր հյուրներ եւ ասավ ես երդասարդ
լրագրող էի, երբ Այգազյանը հրթիռներ գարցակեր։ Եվ ես այդ լուրերը խմբակրածներ են մեկը եղած եմ, եւ ուրեմն այսպիսի բան սա որ Այգազյանը հրթիռներ արձակած է, բայց ահա 2005 թվականին թուգեք հրթիռը ասավ, այդ հրթիռը անցավ, հիմա թուգեք հրթիռը, տեցիկ պատկամադար, այսինքն դուք արժեք կներկայացնեք։ 2005 թվին էր ուրեմն, որ ես ծանոթացա Մանուկ Մանուկյան անունին, որ ծանոթ չէի։ Իսկ 2010 թվականի խորիմ սկզբնավորության նամակցեցա Մանուկյանի հետ, երբ կպատրաստվեր Խալիլի Ժոաննայի ֆիլմը։ Եվ ուրեմն գապ հաստատեցի Մանուկի հետ եւ բարեկամությունը զարգացավ եւ մինչեւ իր մահը վերջերս գաբի մեջ եղանք։ Manouq Manoukian was very central, of course, in our research around the Lebanese Rocket Society and the first moments where we started to do research for the film and the art project. We sent him a message, we'll always remember, asking him if we could meet or talk together, and we had his email from the Haigazian University. And first he was a bit cautious, not totally welcoming. He said, like, I don't know. We felt he was a bit anxious with us asking suddenly two filmmakers coming from Beirut, asking him about this project. And so he invited us to go and meet him in Los Angeles, where the Haigazian University was having a kind of fundraising party. It happened that at that time we were having a retrospective of our film at the MoMA in New York. So when we arrived at Glendale, we came. He made his research, so he was more in confidence because we were real filmmakers. It was not a scam. It was not something. He was very cautious, like Joanna was saying, because he was afraid of a misunderstanding about what will be a rocketry project in Lebanon at that time. And we came also with Arsine Fandian, who's a dear friend and an actress, and because we were wondering if we can create something for that. I came across the name and the person of Professor Manouq Manoukian through friends and colleagues of mine, Lebanese filmmakers, Joanna Hajtoma and Khalil Jurej. And the project was called the Lebanese Rocket Society. At first, I thought it was a made-up name, metaphorically meaning something else about Lebanon. It turned out that actually that was the name of a society that was created at the Haigazian University College, and it was a project that had started with the students of the university and with the supervision and being the head of the project, Professor Manouq Manoukian, who was a mathematics professor. When we started doing the project on the Lebanese Rocket Society, we had this idea that we wanted to tell the story of those dreamers that made rockets in the 60s in Lebanon, and we didn't have a lot of documents. We had like few images, documents that Haigazian University gave us, but we didn't have much. And when we arrived to Manouq Manoukian, we had like a conversation. We started recording, so he was a bit reassured by our questions and the direction of the film. So he said, "Okay. So now I'm going to show you something." And he invited us to go to his house. He opened the door of his office, and we were really in shock because he had prepared everything and he had kept everything. All what we see in the film mainly is from his archives, newspapers, films,
he had everything prepared for us, images, pictures. This is how the adventure started. He was a very generous man. Իրենք օգտագործեցին առաջին տարիներուն դեղական հնարքը, դեղական ուժերը։ Օրինակ համար էլեկտրական տելերու բարակային եւ կամ ոչ մեկ տեսակի առարգա որ պետք էր կնեին։ Հագազյանի շուրջի երևի տաղի ստացակիրներ տեսել եմ։ Բարձ տելերու պաներու կացած են դեղացի վատ փողոցի երկու փողոց անտին էլեկտրական խանութեն պաներ կնած են եւ փերած են։ Նկարներ ունենք, պատմություններ ունենք, երբ կտեսնենք, որ այդ նյութերը, քիմիական նյութերը, որ պետք է միասին խառնվեն եւ այլն, իրենք ընկերներով, 10 ընկերուներ եկած են ներողություն, բայց գարձեք թե տաբուլե գշինեն, զվարճությամբ, ուրախությամբ, միասին այդ գործարած են։ Գեղեցիկ է այդ բարձությունը, եւ Մանուկյանը շատ սիրած է ասիգա։ Art and science, in this case, they were able to come together because they were creating sort of an event around a person who was on the one hand providing scientific exploration and growth within the academic field. And on the other, he was creating a history for this small country, but all the same extremely exciting during the 60s when all these young minds came to Lebanon to study in the best circumstances, both academic and also community-wise. The rocket project was never for him something that could be linked to war or to becoming a weapon. It was always, like Khalil was saying, this idea of starting to learn through his passion, because he was teaching his students about rocketry to bring them closer to math and physics, but he was always very fond of rocketry, and I think this make his a real dreamer, so authentic. His student in Tampa also went back with this notion of rocketry, and he answered them that his student made this 50 years before in Lebanon, so let's do it now, but without any propellant. So they start to work on nanotechnology. They start to work. So he kept the same enthusiasm to research, to experimentation, to challenges, to learning. So for us, this is also what is a dreamer. And a dreamer, in his perspective, is a person who would like to change the world, not who is outside the world. So for him, it's he's a person of action. He's a kind of energy that make change the world. Մանուկյանի նամակներու մեջ են այդ ջերմությունը, այդ երազը, անցյալի հուշերը, իր աշակերտներուն անունները հիշելը տպավորիչ էին, եւ ես ուրախ եմ, որ ինք իդ կարիթ ունեցավ տեսնելու, որ կետ 40 տարի հետ կը եւ ավելի 50 տարի հետ կը բդողն տեսավ, բդողին մեկ մասը այդ վերագենտանացումներ հիշողության եւ բարձանքին հայերը եւ լիբանանցիները ընդհանրապես գարիք ունեին զգալու, որ բարձանքի արժանի ժողովուրդ են։ Գիտեք, Լիբանանի մեջ անգում շատ եղած է, կորուս շատ եղած է, երբեմն լիբանանցիք մենք մեզ կթերականադենք, երբեմն հայերս կթերականադենք, նայեցեք դուրս ինչ կնեն, նայեցեք մեծ հաստատություններ ինչ կնեն, եւ հոս կտեսնենք, որ 6 տարվա կոլեջ հաստատում Այգազյան արդեն հասած եղավ այդ բարձունքին, մինչև անջրվելը եւ հերուդեղեր։ Այսպես է երկար գեղեցիկ մեր հնարամիտ մարդոց պատմությունը։
all this group of the Lebanese Rocket Society were dreamers, and of course, Manouk was the biggest dreamer. And what is very moving is that one of the last emails that he sent us, he was saying this. He was saying that maybe his biggest thing in life was to be able to give, as a teacher, to the students a way to dream and to making rockets at that moment in the 60s was one of them, but also through the film. And through the film, I think he inspired so many people. We have, not only we are having a lot of messages, but he received also many messages that he shared with us. He became a figure, really a figure of, specifically now in this region where we really need dreams and dreamers. He was his presence and in the film is key. So this was a revelation for me, and this was one very special occasion, I thought, in terms of showing to even today's youth and young men and women that there is always in every generation the possibility of something to accomplish something extraordinary, and that it is in the possibilities of each of us and all of us to be able to create a bridge between a specific area of interest and work and another area of creating something artistic. Շատ հետաքրքրական եւ ուրախանալի լուրն էր։ Գարտացած է 3-4 տարերած, բայց երբ որ 2-3 օր աչ գարտացի, հբարդության սկացումն էր, բամն էր, որ այսպիսի հայ ուսանողներ եւ Հայգազյան համալսարանի մեջ այսպիսի բամներ են։ Իսկապես խենթանալիք բամն է, բրավո, Երանի շարունակեն, կամ Երանի հիմակվա ուսանողները գրնան շարունակել այսպիսի բամը, ինչու՞ չէ։ Եթե միտքս չի թավաջաներ ինձի հայ ավետարանական Շամիլյան Տատիկյան վարժարանի շրջապագեն ներս 1978 կամ 79 թվականին, քանի ես նախագահարանի աշակերտ եղած էի, այդ adեն օրվա չափանիշով, օրվա դրամատուրգություններով աշակերտությունը իրենց ուսուցիչին հետ գրցան հրթիռը շինել եւ հավաքեցին մեզի փագի մեջը, շրջապագի մեջը դպրոցին, վարժարանի շրջապագի մեջը եւ թերծուցին։ Այդ հրթիռը մեզի օրին հրջվանք պատճառեց, մենք չենք գիտեր պատճառները ինչ են, մենք գարձենք որ հրթիռն է, բայց հետակային երբ որ մեծա եւ սկսա հետաքրքրվելու դեսա որ բարոն Մանուկյանի գործի շարունակությունը ասիգա շատ ավելի ուրախացա։ Օրին գրցան այդ հրթիռը թրցնել 3-4 թաղ անցին ինգավ եւ մեծ բան պատճառեց։ Ուրախություն, impression, պատճառեց։ Ասեր, այսինքն մարդը օրին մեծ հետ կցկած է քալիչ սերմուկներով ասեր, բայց նորեն գտարնան դեմ ծավի սիրտ մենք եղած ենք Լիբանանի մեջ եւ ոչ այլ զորավոր շրջաններ, այսինքն լայն Ամերիկայի NASA-ի մեջ գտնալ այդ աշակերտները կամ հատ ուսուցիչը NASA-ի գործավարը լայն այսօր։ Արդյոք ինչ կբադահեր, եթե հրթիռներու ընկերակցությունը շարունակեր իր աշխատանքը։ Հավանաբար, հրթիռներու գիտությունը դառնար pedagogan նյութ եւ դասավանդվեր դպրոցներու եւ համալսարաններու մեջ։ Գրնալալ, որ Լիբանանը իր սեփական արբանյակները շիներ եւ արձակերան չրբետ, դառնալով գիտականորեն եւ տնտեսականորեն ինքնապավ։ Եվ դերևս պրոֆեսոր Մանուկյանի լուսին հասնելու երազը իրականանար։ Անցյալը չենք կրնար փոխել, բայց կրնանք սորվիլ անգե, որբեսի գերդենք ավելի լավ աբակա։ Ուստի, սիրելի հնարամիտներ, միասնապար անգարելին գլանք դարձնել հնարավոր։